Եվ հիմա կխնդրեմ Խաչիկին հենց սկզբից մեկնաբանել այս մենամարտը եւ ընթացքում ծանոթացնել այս մարզաձևի որոշ գաղտնիքներին, խոսքը հենց վերաբերում է նաեւ կանոններին այս մարզաձևի։ Խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի մարզասերներ, ողջունում ենք ձեզ Հայաստանի պետական կրկեսի արենայում եւ այս գեղեցիկ մրցումները դուք դիտում եք ֆուլ կոնտակտ կարատեի միջազգային ֆեդերացիայի հայաստանյան մասնաճյուղի ընտրական մենամարտերը պրոֆեսիոնալ լիգայի եւ մենամարտող զույգերն են Կարլեն Մինասյան եւ Արշավիր Մարկարյան։ Կարլեն Մինասյան կարմիր անկյուն, Արշավիր Մարկարյան սպիտակ անկյուն։ Սկսվել է արդեն մենամարտը, ակտիվությամբ են սկսել մարզիկները մենամարտը։ Նաև ներկայացնեմ տատամի մրցավարին, տատամիում էլ Արամ Դարմանյանը, որը նաև Հայաստանի ֆուլ կոնտակտ կարատեի ֆեդերացիայի փոխնախագահ է։ Սև գոտի երրորդ դան, լավ հիանալի աշխատանք կատարեց Կարլեն Մինասյանը, Մավաշիգերի ձյոդան։ Շարունակվում է մարտը, մի փոքր մարզիկները կատարում են հետախուզական մենամարտ, փորձում են գտնել հակառակորդի թույլ տեղերը, աշխատում է։ Դիմար արվածները Կարլեն Մինասյանի տեղ են հասնում, որոնց համար ինձ թվում է մրցավարները մեկ միավոր կտան։ Նաև տեղեկացնեմ, որ ձեռքի արվածները գլխին և իրանին մեկ միավոր են գնահատվում, ոտքով արվածները իրանին մեկ միավոր, ոտքով արվածները գլխին երկու միավոր։ Անարքի ժամանակ Կարլեն Մինասյանը ընկնում է, որի համար հակառակորդը մեկ միավոր է ստանում։ Ընթացքում կփորձենք ավելի մեկնաբանել ֆուլ կոնտակտ կարատեի մենամարտի բազմազանությունները, աշխատանք, և երկին է հայտնվում Արշավիր Մարկարյանը, մեկ միավոր է ստանում Կարլեն Մինասյանը դրա համար։ Պետք է ավակված աշխատել, ինչը Կարլեն Մինասյանը առայժմ չի անում։ Յուրաքանչյուր ռաունդ տևում է երկուական րոպե, և ռաունդի ընթացքում մարտիկները պետք է կարողանան ինչքան կարելի ավելի միավորներ հավաքեն հակառակորդ իրենց մարզիկի նկատմամբ։ Վնասվածք է ստացել Արշավիր Մարկարյանը, դրա համար կենտրոնական մրցավար Արամ Դարմանյանը կանգնացրել է, ընդհատել է մենամարտը և բժշկական օգնություն է ցուցադրվում Արշավիր Մարկարյանին։ Արշավիր Մարկարյանը Հայաստանի չեմպիոն է և ինչպես նաև Գեղարքունիքի մարզային առաջնության հաղթող։ Այո, Հայաստանի 2001 թվականի չեմպիոն է Արշավիր Մարկարյանը։ Եվ ահա այս ընտրական փուլում փորձում են ռեյտինգային մենամարտեր են սրանք, և մարզիկները ավելի շատ հավաքելով ռեյտինգ առաջ են գնում մեր պրոֆեսիոնալ լիգայի մենամարտերում։ Ներկայացնենք նաև կարմիր անկյունում հանդես եկող Կարլեն Մինասյանին, նա վերջացավ առաջին ռաունդը, նա ծնների բազմակի հաղթող է, մրցանակակիր, նաև մասնակցել է մի շարք առաջնությունների, որոնք տեղի են ունեցել ապերկրում, և մրցանակային տեղեր է գրավել և հաղթող է եղել։ 2003 թվականին ֆուլ կոնտակտ կարատեի առաջնության գավաթի խաղարկման գավաթակիրն է եղել, միջև 70 կիլոգրամ քաշային կարգում։ Որոշ առավելություն ունի, կարծում եմ, Կարլեն Մինասյանը։ Այո, իհարկե, ավելի տեխնիկապես կարծես գրագետ է գործում, համեմատաբար իհարկե։ Եվ այն բանից հետո, երբ թեթև վնասված ստացավ Արշավիր Մարկարյանը, սկսեց գործել, այսպես ասած, հոգեբանական առավելությունը անցել է Եղիշե Մինասյանի կողմը, բայց տեսնենք, թե Կարլեն Մինասյան, Կարլեն ներեգություն, Կարլեն Մինասյանի կողմը, Կարլեն Եղիշեի, Եղիշեի տղան է Կարլեն Մինասյանը։ Մարտի է հրավիրում արձավարը Արամ Դարմանյանը, և սկսվում է երկրորդ ռաունդը։
շատ ավելի մոտ է այս մարզաձևը բռնցքամարտին։ Այդքան էլ մոտ չէ, սա հիմնականում դրված է ավանդական կարատեի վրա եւ ձեռքերի աշխատանքը մի փոքր ավելի նման է բռնցքամարտի։ Հնարքներ են օգտագործվում նաեւ գծման հնարքներ, որոնք ընդշամարտից են եւ տարբեր կարատեն, ֆուլ կոնտակտ կարատեն իր արսենալում շատ բազմազան աշխատանքներ ունի։ Թույլատրվում են գծումներ 3 վայրկյանի ընթացքում, եթե մարզիկը հասցնում է գծում կատարել, միավոր է ստանում, եթե ոչ, ապա նկատողություն է ստանում գծման փորձի համար։ Ա 2-3 հարված է անցնում գլխին, դրանք բոլորը միավորներ են եւ հաշիվ է բացում։ Կենտրոնական մրցավար Արամ Դարմանյանը հաշիվ է բացում։ Երբ մարզիկը գտնվում է նոկդաունի մեջ, հակառակորդ մարզիկը 3 միավոր է ստանում։ Ավելի վստահ է գործում Կարլեն Մինասյանը արդեն։ Այստեղ կան նաև արգելված հարվածներ։ Իհարկե, արգելվում են հարվածները պարանոցին, ողնաշարին, երիկամներին, մեջքի հատվածում եւ գոտկատեղից ներքև։ Չի թույլատրվում հարվածները։ Իսկ եթե լինում են այդպիսի հարվածներ, եթե լինում են հարվածներ եւ դրանք մենամարտի ընթացքում են լինում, կանխամտածված չեն լինում, նկատողություն է ստանում մարզիկ ուղակի հարվածների համար, իսկ եթե կանխամտածված է հարվածը, ապա նա որակազրկվում է եւ հետագայում չի կարող շարունակել իրեն մենամարտերի շարքը։ Ներկայացնենք նաեւ եւ ասենք, որ Կարլեն Մինասյանը վարել է 50 մենամարտ, որից 45-ը հաղթանակով է տոնել եւ միայն 5-ն է պարտություն կրել։ 22 հաղթանակ ունի նոկաուտով։ Իսկ մեր Գեղարքունիքի մարզիկը Արշավիրը Մարկարյանը ընդամենը 16 մենամարտ է վարել, որից 12 հաղթանակ ունի եւ 4 պարտություն։ Նոկաուտով ոչ մի մենամարտ չի ավարտել։ Տվյալներից երևում է, որ ավելի փորձառու է Կարլեն Մինասյանը։ Եվ դա արդեն մենամարտի ժամանակ էլ է երևում։ Շարունակենք մենամարտը դիտել։ Երկրորդ ռաունդն է մոտենում ավարտին։ Նորից շատ վստահ է գործում Կարլեն Մինասյանը, ակամարզիկը, գրեթե ոչ մի շան չի տալիս մրցակցին առավելություն ստանալու։ Բայց շատ են լինում դեպքեր, երբ առաջին երկու ռաունդներում մարզիկներից մեկ առավելության է հասնում, իսկ այ մյուս երկուսում զիջում է։ Այո, իհարկե լինում է։ Կարծում եմ այդպես չի լինի, որովհետև քարքը կարծես թե ավելի բարձր է Մինասյանի։ Եվ հիմա տեսեք, 0 մարզիկին են մեզ ցույց տալիս, հանգստանում է իր մարտավկայի հետ և մարտավկան բնականաբար ուղղությունները ցույց տալիս է, ինչպես իրեն մարտավարությունը անի 3-րդ ռաունդի ընթացքում եւ փորձի մի փոքր շտկել իրեն գործերը, որոնք այդքան էլ լավ չեն առաջի 2-րդ ռաունդների արդյունքով։ Ներկայացնենք նաեւ Արշավիր Մարկարյանին, նա Գեղարքունիքի մարզից է, Գեղարքունիքի մարզի չեմպիոն է եղել, Արագատոտնի մարզի չեմպիոն, Երևան քաղաքի բաց առաջնության չեմպիոն եւ 2001 թվականին Հայաստանի չեմպիոն է եղել։ Եվ մարզվում է Կարեն Դավթյանի ղեկավարությամբ։ Այո, Գավառի մասնաճյուղի նախագահ Կարեն Դավթյանի մոտ։ Տելազդեցիկ հարվածներ ստացավ, նույնիսկ 2 անգամ հարկ եղավ բժշկի միջամտությունը։ Շատ համարձակ, շատ վստահ, մեծ առավելությամբ հաղթում է Կարլեն Մինասյանը։ Եվ հետաքրքիրն այն է, որ հարվածներ հասնելուց հետո էլ աշխատում է հարված չստանալ մրցակցից։ Այո, իհարկե։ Կարողանում է նաև հաջող պաշտպանվել։ Պաշտպանությունը հիմքում է ընկած կարատե մարտարվեստի, սկզբում մարզիկները ավելի շատ սովորում են պաշտպանվել, քան թե հարձակվել, որովհետև կարատե մարտարվեստը ինքը ինքնին պաշտպանողական մարտարվեստ է, ոչ թե հարձակողական։ Հիմա հետևեց ծնկից ներքև հարված։ Ծնկից ներքև հարված էր Աշի Բարայի, որը ավելի շատ գծում կատարելու համար է նախատեսված։ Ծնկից ներքև հարվածի համար միավոր չի ստանում մարզիկը, բայց քանի որ Սիրո մարզիկը հայտնվեց տատամի վրա, ապա այդ մեկ միավոր կստանա Կարմիր մարզիկը, ակամարզիկը։ Տեսնում եք ինչքան հանգիստ է մարտը վարում Կարլեն Մինասյանը։ Եվ հետևում են, տեսեք,
գրողներ, այս անգամ փորձեց մրցակից անցնել պատասխան գրոհի, բայց կիսատ մնաց այդ գրոհը։ Այո, կիսատ մնաց։ Փորձը մենամարտների փորձը ինչ խոս զգացնել տալիս է առաջին մենամարտող զույգի մոտ։ Հայաստանի 2003 թվականի չեմպիոն և գավաթակիր Կարլեն Մինասյանը կարողանում է մարտը տանել իր օգտին։ Նա միաժամանակ, ինչպես նշեց Խաչիկ Նարգիզյանը, միջազգային պրոֆեսիոնալ մրցումների հաղթող է։ Ինձ թվում է այս մենամարտում արդեն որոշակիորեն պարզ է, թե ով կլինի հաղթողը, բայց իհարկե սպորտում աննախադեպ դեպքեր են լինում, երբ մարզիկը ընդունում է հարված և վերջանում է պարտությամբ։ Մանավանդ այսպիսի մարզաձևերում։ Նա մանավանդ, երբ որ մարզաձևը ավելի կոնտակտային է։ Այո, այսպիսի դեպքերում հնարավոր են մեկ, այսպես ասած, անզգուշ կայլ է վճռական մեկ հարվածանալ է ասնել նպատակին, ու լինում են դեպքեր, չէ, որ դույլ մարզիկները ուղակի տիրապետում են հուշկու հարվածների և այդպիսի հարվածներից մեկը հասնում է նպատակին։ Բայց կարծում եմ այս մենամարտը նման մենամարտերի շարքին դասել չի կարելի, որովհետև ոչ միայն Կարլեն Մինասյանը հանգիստ հաղթում է, այլ նաև շատ վստահ է վարում մենամարտը, տեխնիկապես ավելի գրագետ է գործում, նաև տակտիկապես է գրագետ գործում, և միևնույն ժամանակ ուժերը կարողանում է բաշխել հավասար և կարողանում է առանց մեջիկեր գործադրելու հասնել հաջողության։ Այո, անխոս, տեսնենք թե ինչպես կդրսևորի իրեն Կարլենը 4-րդ ռաունդում, որը վերջին ռաունդն է այս մենամարտող զույգի։ Ասկսվեց 4-րդ ռաունդը, հետևեց հարված ազդրին, որի համար մեկ միավոր է տրվում։ Կարլենը գնալով ակտիվացնում է իր գործողությունները, փորձում է խաբող հնարքներով բացեր գտնել հակառակորդ մարզիկի մոտ։ Զախկողային հարվածը անցնում է Կարլեն Մինասյանի, աջ մավաճի գերի ձյոդան հարվածը, որի համար երկու միավոր է տրվում։ Եվ շարունակում է իրեն հաջողությունները Կարլեն Մինասյանը, ուղղակի չի կարողանում պաշտպանվի Արշավիր Մարգարյանը։ Եվ ինձ թվում է այս մենամարտի ելքը արդեն վճռված է։ Հետևում են հարվածներ ներքև ազդրին։ Եվ վերջացավ 4-րդ ռաունդը։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ ոչ, նոկդաունի մեջ հայտնվեց, երկրորդ անգամ Արշավիր Մարգարյանը հայտնվեց նոկդաունի մեջ։ Եվ վերջացավ 4-րդ ռաունդը, հենց 4-րդ ռաունդի նախաշեմին, այսպես մենամարտի ավարտի նախաշեմին նոկդաունի մեջ հայտնվեց Արշավիր Մարգարյանը։ Այո, ակամ մարզիկը իրոք հիանալի հանդես եկավ այս մենամարտում, կարծում եմ միակողմանի մենամարտ էր, և Սմբաթ Հարությունյանին վնասված ստացած Սմբաթ Հարությունյանին փոխարինած Արշավիր Մարգարյանը չկարողացավ արժանի դիմադրություն ցույց տալ։ Այո, Արշավիր Մարգարյան 0,
Ատեսնում եք, միա։ Այո, բացահայտ առավելություն ունեն։ Ճիշտ է, միավորներով հաղթեց, բայց առավելությունը բավականին մեծ էր։ Եվ ասենք նաև, որ հաղթողները պարգևատրվում են, ստանում են դրամական